Человек горик. Hey, Naz. I miss you. I miss you I so missed you much. too. I missed you too so much. It was so hard without you. Yeah. Naz. John, you know, this Ima, is the in problem. case of emergency. Yeah, in case of emergency, we will try to connect again because we don't have any choice. Արի խոսենք նրանից, որ այս ընթացքում նրանք ովքեր պահք են պահում, անցել են քո կյանքի մշտական ռեժիմին, այսինքն դարձել են խուսակեր, ավելի ճիշտ ոչ թե vegetarian, այլ vegan. Այո. Vegetarian ես թե vegan? Ես մի քիչ ավելի բետար եմ, քան vegan-ը, որովհետև բետար ասելով մի քիչ ավելի սեղմել եմ ուտելու տարբերակները, ինչով, որովհետև vegan ասում են այն մարդկանց, ովքեր չեն ուտում առհասարակ կենդանական ծագման սնունդ, բայց ես նաև տանը, ճիշտ է, դուրսը չեմ կարողանում այդ անել, բայց տանը նաև ձետ, յուղ հանել ենք ռացիոնից, ձետը եւ յուղը։ Ինչով եք ճաշակում? Դե միջու մեթոդներ կա, որ իրականում հսպարզումը առհասարակ պետք է ձեթը, էլի, դա պրոստա տենց ինչ-որ դարձել է տենց, որ մի քիչ ձեթը, բոսս մի հատ ձեթը չլինի, բան, այդ դրանք որ հանում ես, այս այսի որ հանում ես ճաշի մեջից, ինքը դառնում է շատ համով սուպ, որը պատրաստված է, օրինակ, հիմնականում բանջարեղենի vegetable broth ասում են, բանջարեղենի ինչ է այդ, դու ասա, օրինակ որ շատ բանջարեղեններ երացնես, բուլյոն, բուլյոն։ Բանջարեղենի բուլյոնից են պատրաստում։ Արգավանդ։ Արգանակ։ Գար։ Հա։ Ես դեմ չեմ, որ դու ըստ քեզ գիտես առողջ ապրելակերպի տարբերակները, հա, սննդային։ Բայց մի այսպիսի հարց, օրինակ երբ որ ես կարակը այս 48 օրվա ընթացքում հանում եմ իմ սննդակարգից, ես ունենում եմ շատ խնդիրներ, մաշկի չորություն, ես ունենում եմ մազերի կտրտվածություն ու կոտրտվածություն, այն որ մի տեսակ սնունդն է պակասում, ընդ որում հենց կոնկրետ կարակի ու մասնավորապես պանրի հարմությունը մաշկի եւ այլն եւ այլն, կարակի ու պանրի հետ կապ չի կարող ունենա, ասեմ ինչի, որովհետեւ մազը սնող նյութերը առասարակ ուրիշ բաներ են, չեմ իմանում, կարող ինչ որ բիոտին, բան, sense բաներ կան, որ մազը սնում են, տարբեր վիտամիններ, կարակը ինքը հագեցված ճարպ է, վիտամին չի ինքը, ոչ մի բան չի, բացի ուղղակի sense խտացված, հագեցված ճարպ, էլի, պանիրը դες ինչա, պանիրի պատրաստման պրոցեսը, որ իմանաս ինչա, վերջնարդյունքը իրա, այդ այնա ինչ որ բակտերիան չի կարողացել ուտի։ Հիմա ես ինչ որ ասում եմ, չեմ ասում որպես մասնագետ, սա իմ ուսումնասիրած ու հավաքած կծֆրը, փոքրացած կոնսպեկտած գիտելիքներն եմ ձեզ ասում, բայց պանիրի արդյունքում դու կարող ես զրկվում ես կաթի շաքարից, որը լակտոզան է ու վնասակար բան է, բայց դու չես զրկվում կաթի սպիտակուցից, որը կազեինն է։ Իսկ կազեին մարսելու համար քո ստամոքսը բավականին ծանր փորձությունների մեջով է անցնում, որովհետև նույնիսկ միսը, որ իրականում վտանգավոր բան է օրգանիզմի համար, կարա մնա օրգանիզմում 6-7 ժամ, պանիրը մնում է անգամ 10 ժամ, նույնիսկ դեպքերում 12 ժամ։ Մի օր կարա պանիրը մնա օրգանիզմի մեջ։ Իսկ ստամոքսի ֆունկցիան գիտես ոնց է, ստամոքսում եթե ինչ-որ բանը մինչևեր չի մարսվել, ոնց որ մնացած բաներն էլ են սպասում, որ ինքը մարսվի, որ իրա հետ լքեն ստամոքսը։ Գար, անկախ ամեն ինչից ես քեզ սիրում եմ։ Ես քեզ ուզում եմ մարսել։ Բայց դու, ես չգիտեմ դու հիշում ես թե չէ, բայց իմ ընկերները հիշում են, որ ես ինձ չէ, էլի, որ ձենը տակ տեղից չի գալիս, այսինքն մարդ կա, սենց թենց միշտ չի սիրե, հիմա միշտ չի ուտում, ոտես տարբերություն չկա, ես շատ շատ լուրջ ֆանատ եմ եղել ֆաստ ֆուդերի, ես օրեկան, քանի որ մենք սցենարիստ ենք նաև եղել վիտամինի ժամանակ եւ այլն եւ այլն, մենք դուրս ենք ապրել, մեր սնունդը եղել է շաուրման, քաբաբը, իքիբիրը, բոլոր այդ սենց որ գալիս է երկար, սենց որ վերանը ջուր է լցվում, մինչև սենց քոնը սենց հավաքում ես մի ձևի, որ հեսա կծես է, այդ դրանցից ես ասենք ֆանատ եմ եղել այդ տեսակ ուտելիքի, էլի։ Գար,
Պանիրը եւ յուրաքանչյուր ուտելիք, ինչպես նաեւ մենք ամբողջապես, կազմված են բակտերիաներից։ Այդ բակտերիաները մեզ համար անհրաժեշտ են։ Մենք էլ մի մեծ բակտերիա ենք, քայլող, խոսող բանական։ Հիմա, եթե մենք սկսենք յուրաքանչյուր ուտելիքի տակ խորանալ այդ աստիճանի, իդեպ հենց պանիրի պահով պետք է ասեմ մի բան։ Ֆրանսացիները անհավանական քանակի պանիր են ուտում, բայց նրանք չունեն ճարպակալում, բոլորովին, զրո ճարպակալած ֆրանսացի, բացատրիր ինձ, խնդրում եմ։ Ունեն շատ էներգիա, ունեն հիանալի վազորդներ, շատ թեթև մարմնով են, սպորտային են և շատ առողջ։ Հանած կորոնավիրուսը։ Իմ օգտատերերից Ասյան հենց նոր գրել էր, որ Ֆրանսիայում կա ավելի քան 365 տեսակի պանիր։ Այսինքն, եթե ֆրանսացին օրը 1 տեսակի պանիր ուտի, հազիվ նրան կբավարարվի տարվա կտրվածքով, կբավարարի այդ պանիրների քանակը։ Գալ, բայց թույլ տուր ասեմ քեզ մի բան։ Ես ինքս սիրում եմ ուտել ամեն ինչ, ես չունեմ ինչ-որ հատուկ նախասիրություններ, իհարկե գերադասում եմ առավելապես միրգ, բանջարեղեն, թարմ կանաչի, բայց ես ահավոր եմ սիրում պանիր, ես ահավոր եմ սիրում գինի ու մասնավորապես ես սիրում եմ շամպայն, լավ շամպայն ու ագղա, ու ես սիրում եմ այն ամենը, ինչը ըստ քո հայեցողության կարող է նաև վնասել մարդուն, բայց չէ, ես լս չունեմ ես հայեցողություններ, կան գիտական ուսումնասիրություններ, ես առհասարակ չունեմ կարծիք, բայց փոխանցում եմ քեզ, ես ընդունում եմ քո ասածը, բայց ուզում եմ քեզ ասել մի բան, երբ որ ես պահքի մեջ եմ, այսինքն բացարձակ բուսական ծագման սննդի ու ոչ միայն հոգևոր առումով, այլև բուսական ծագման սննդի շատ ուշադիր կերպով հետևում եմ, գիտես, իմ ագրեսիան հասնում է զրոյի, ագրեսիան տեմպերամենտը, և ես իհարկե ավելի հանդարտ եմ, ես ավելի խաղաղ եմ անշուշտ, բայց կա մի բայց, այդպես դեր խաղալը շատ բարդ է, և երբ որ ես ունենում էի բեմում ներկայացում, պահոց ընթացքում շատ դժվար էր ինձ տրվում, ու ես աշխատում էի այդ ժամանակ ոչ ֆիլմում դեր վերցնել, ոչ ներկայացում խաղալ, անհավանական դժվար բան է։ Այսինքն կան մասնագիտություններ, դու հիմա կարող ես վերել իհարկե շատ հայտնի մարդկանց օրինակներ Հոլիվուդից, բայց ես կարծում եմ, որ օրինակ լրագրողի աշխատանքը, դերասանի աշխատանքը պարտադիր, և նաև գուցե դասախոսի աշխատանքը պարտադրում է այն էներգիան, որը մենք ստանում ենք նաև կենդանական սննդից, ինչ կասես։ Կասեմ, որ Խոակին Ֆենիքսը վեգնա, ստացավ Օսկար իր Ջոկեր ֆիլմում խաղալու համար, կարծում եմ էներգիայի կարիք առասարակ, այս պակաս առասարակ չի զգացել։ Խոակին Ֆենիքսը հանճարեղ դերասան է ու իր սննդակարգը կապ չունի, ու նաև պետք է ֆիքսել, որ նա ունի շատ սննդակարգը կապ չունի իրականում հոգեկան խնդիրներ և հոգեբանական, այսինքն դու բերեցիր միանգամից լավ առումով նաև մի աննորմալ կերպարի օրինակ։ Մայլի Սայրուս վեգնա, բեմի վրա ինձ թվում է իր էներգիան չափից մի քիչ շատ է, մի քիչ կարելի էր ավելի քչացնելու համեստի մեջ, Բիլի Այլիշ վեգնա, այսինքն օլիմպիական չեմպիոնը, օլիմպիական հաշվի չեն կառնում, չէ, դրագաները, ինչերը, դրագերը, դրագերը, չէ, օ ինչի դրագերը, դրագերը դի կստացի վեգանի ու չվեգանի հետ կապ չունի, էլի, չէ, բեմական էներգիան տարբեր է, երբ որ դու բուսական սննդով ես և երբ որ դու կենդանական սննդով ես, շատ տարբեր է։ Գիտելիքի պակասկա, ես օրինակ երբեք չեմ բռնում մեկին ու ասում գիտես ինչ կա մի արական բան, ինձ միջև չհարցնեն, ես նրա մասին չեմ էլ խոսում։ Ամեն դեպքում ես քեզ շատ սիրում եմ, Գար։ Ես քեզ էլ չեմ սիրում, որտեղ դու մսից ես։ Ես մսից եմ և Արյունի մեր եզոխոսը, և ապացուցում, որ մեջ առավելապես իսկապես Արյունն է ջրի տեսքով, այսինքն ամենաշատը ջուրն է, չէ, մեր օրգանիզմում, ջուր ասացի, հիշեցի։ Ինչ ես դու սիրում ուտել և որքան ջուր ես խմում օրական, Գար։ Շատ եմ սիրում ուտել, ինչ եմ սիրում ուտել, կծու։ Այո, շատ եմ սիրում կծու բաներ ուտել, տարատեսակ։ Ապրես դու։ Կծու, ցթու շատ եմ միշտ սիրել, և առասարակ 90-ականները, որ վերադառնում ենք ու հիշում ենք, որ նենց չի, որ միսը մեր ամենօրյա սնունդն էր,
շապատներով կարող եմ իսկ շուտ ընկելի, բայց ի՞նչ է կարող սոված ենք, ուշտ ենք ուտում ենք, շատ համով ինչ բաներ ենք ուտում, ոսկով բաներ գրեչկա ենք ուտում։ Խնդրում եմ, դու որ թիվ ես, դու ինձ թվում է լավ չես հիշում։ 90-ական ես, 90-ականները կարող եմ ուջուր եմ եղել, բայց ես իմ վատ բաները չես մոռանում, էլի։ Չէ, քո ծնողները քեզ առավելապես ապահովել են, որ դու չհիշես վատ բաները։ Չէ, ես լրիվ ջուր բերող ձմեռով, որ պուլպուլակից մի այսքան ջուր էլ գալիս, դու պետք է դույլը լցնել, որ մատը ծառում համարյա կպտում էր այդ բանի վրա, էլ կաթի վրա։ Այդ դրանք սաղ արել եմ։ Ստենք բլից հարցումներին։ Եթե ես լինեի մեծ քթով աղջիկ։ Ես եղել եմ մեծ քթով տղա։ Եթե դու լինեի, թե ես լինեի։ Եթե ես լինեի, ինձ բախտս չէր բերի։ Իսկ եթե դու լինեիր շատ գեղեցիկ աղջիկ։ Եթե ես լինեի շատ գեղեցիկ աղջիկ ու լինեի Ուկրաինայում, ես կլինեի սովորական աղջիկ, ոչ մի բանով աչքի չէի ընկնի։ Եթե ես լինեի շատ գեղեցիկ աղջիկ ու լինեի Հայաստանում, ես կսովորեի շատ լավ ու կլինեի այն եզակիներից, ովքեր շատ սիրուն են ու շատ խելացի, ոնց որ դու Նազենի։ Ես շատ շնորհակալ եմ իհարկե, բայց թույլ տուր ասել մի բան։ Մենք Հայաստանում ունենք շատ գեղեցիկ, բնականից ընդ որում գեղեցիկ, եւ թեկուս ինչ որ մի կերպ միջամտություններով գեղեցիկ ու նաեւ շատ խելացի, բավականին շատ աղջիկ։ Ես Ուկրաինայում համերգի ենք, ու Ուկրաինայում իրական տենց այդ ազգը շատ աչքին գնում գեղեցիկ աղջիկներով, էլի։ Այնքան գեղեցիկ, որ այդ աղջիկը չի, այդ աղջիկը չի դիտակցում, որ ինքը այդքան գեղեցիկ է, որտեղ իր գեղեցկությունը սովորական է։ Ու հիմա բան անենք, այդ փաստը դնենք մի կողմ, եւ մեր հայ աղջիկները, բնականաբար շատ սիրուն աղջիկներ ունենք, ունենք նաեւ ոչ սիրուն, միջին։ Հա, իհարկե։ Հա, բայց Ուկրաինան իրականում աչքի անգնում, ոնց որ 3-ից 2-ը գեղեցիկ են, էլի, տենց է ստացվել, իրենց բախտը այդքանով վերել է, էլի, բայց իրանք չեն էլ զգում դրա տարբերությունը, դրա համար ես ասացի, որ եթե ես լինեի սիրուն, բայց լինեի Ուկրաինայում, ես չէի հասկանա, որ ես սիրուն եմ, ես կլինեի սովորական։ Գար, դու երբեք չէր լինի սովորական, նույնիսկ եթե լինեիր աղջիկ Ուկրաինայում։ Անդամ, ան։ Ձուկ թե միս։ Այդ նույնն է։ Չէ, նույնն է, չի։ Նույնն է։ No. Ձուկն էլ մսից, հետո ինչ որ ջրի տակ է։ Այդ նույնն է, ոչ մեկը։ Եթե ես ապրեի ԱՄՆ-ում։ Եթե ես ապրեի ԱՄՆ-ում, օ, ես մի քանի կոտրվածք կունենայի սնոուբորդից։ Օխ։ Եվ մնացածները չարժի ասել, բայց բայց կլինեի ինձ թվում է հաստատ երաժշտության մեջ շատ ավելի վաղ տարիքից։ Այսինքն դու ամեն դեպքում սիրում ես երաժշտությունը, ինչ էլ լինի, որ երկրում էլ լինես, դա քո էության կարևոր մասն է։ Դե չեմ ցածնում, այնտեղից եկած երաժշտության ազդեցությունն է իմ վրա առաջին հերթին։ Հետո նոր տարիքի հետ եւ շփումների հետ ժողովրդականը կլանաց, բայց ազդեցությունը երաժշտական ճաշակային առումով միանշանակ արևմուտքն է։ Գար, ռաբիս թե ռոք։ Դե բնականաբար ռաբիս։ Ռաբիս։ Ես թեի որ դու դա ասես։ Չէ, դա չեն քննարկում։ Գար, սանդալիկ թե փակ կոշիկ։ Փակ կոշիկ։ Ինչի՞ վախեցար սանդալիկ։ Սանդալիկ, այլ ինքը դա ջար, սանդալիկ թե փակ կոշիկ։ Ես սանդալիկ։ Հարմար չի թե ամոթ է։ Չեմ սիրել տեսքը, չէ, հարմար է, ինձ թվում հարմար է։ Բայց տեսքը դուրս չի եկել։ Ես կարծում եմ, որ ոճային շատ գեղեցիկ բաց հատուկ կոշիկներ կան տղամարդկանց համար, եւ եթե տղամարդը ճիշտ ու ճաշակով համադրում է, բոլորովին էական չի փակ է կոշիկը, թե բաց, եթե նրան հարմար է, թող լինի բաց, բայց դրա համար նրա ոտքերը պետք է լինեն ճիշտ եւ մշակված, ինչպես նաեւ կնոջը։
Ահա, չէ, մշակվածը չէ հավելում։ Պոեզիա թե արձակ գրականություն։ Երևի արձակ կամ երևի տարբերությունը այնպես չի, որ իմ համար մեծ է, ոչ թե ժանրային, այլ թե որը կընտրեմ կարդալու համար, էլի։ Անտարբեր, կարճ, էլի, կարճ լինի, ինչքան կարճ, այնքան լավ։ Այսինքն ստատուս։ Պոեզիա, լավ։ Բայց ոչ քո, քոնը որովհետև պոեզիա է, կամ արձակ։ Իմը դաժանը, ես ենքան շնորհակալ։ Պոեզիա, լավ, լավ, չէ, պոեզիա, իրականում պոեզիա, եթե դերպես պիտի մեկ ընտրեմ պոեզիա։ Ես ենքան շնորհակալ եմ, որ իմ հետևորդները եւ նույնիսկ անծանոթները, որոնք մշտական հետևորդ չեն, բայց պատահական հանկարծ տեսնում են իմ գրածները, ոչ միայն կարդում են այդ երկարությունը, թեև ես փորձում եմ գրել այն, ինչ զգում եմ, ոչ թե հատուկ երկարության համար եմ գրում, եւ կարդում են ու տալիս են իրենց գնահատականը ու ամեն նախադասության մեջ գտնում են իրենց աշխարհը ու այնքան ուրախ են կարդում, որ ես ինքս եմ երբեմն զարմանում, ու ես շատ շնորհակալ եմ նրանց դրա համար, ու փաստորեն հենց նոր դու էլ միացար նրանց շարքերին, որովհետեւ ես գրում եմ ու գրում եմ իմ անունը ու գրում եմ հատված ու չեմ տեղադրում որևէ ուրիշ գրողի անուն, ենթադրվում է, որ դա իմ գրվածքն է։ Եվ իհարկե ասեմ, քեզ սոցիալական կայքերը վտանգավոր են նրանով, որ գրագողությունը շատ զարգացած է, եւ հաճախ տեսնում քո գրածներից տարբեր տեղերում, մեկ էլ ինչ-որ մեկը կարող է գիրք հրատարակել, մինչև դու դես դեն։ Այդ առումով իհարկե կան վտանգներ։ Գալ, բայց եթե շատ տեղեր տեսնում ես քո դեմքով ինչ-որ մեկ ինչ-որ բան արտահայտվում, ի՞նչ է քո գրածը վերցնելը դրա մեջ, ի՞նչ է, ոչ մի արժեք, էլի սենց է, այսինքն։ Հաստատ ճիշտ ես։ Հաստատ ճիշտ ես, մանավանդ։ Ինձ դեմքը տեն գողանում, կարծիքը տեն գողանում։ Լրիվ ճիշտ ես։ Լրիվ ճիշտ ես, ցավոտ բաներից ես խոսում, բայց մյուս կողմից էլ, նայր, աշխարհում բոլոր քիչ թե շատ հանրահայտ մարդիկ իրենք իրենցով օրինակ են, եւ գուցե ինչ որ մի դրական բան կա նրանում, որ փորձում են երբեմն կրկնօրինակել, գուցե, ես չեմ ասում դրական է, բայց գուցե Սոնա Ռուբենյանի իմ ամենասիրելի երգչուհիներից մեկի, էլ չասեմ ինչ լավ ընկեր է նա, նրա հետ էս յուրօրինակ ոչ էս կերտել, եւ կարելի ասել, որ նոր ու հետաքրքիր տրենդի հեղինակ դարձակ դուք երկուսով։ Այ ինչպես ես դու որոշում, որ երգը պետք է վերցնեք, ծռմռեք, փոխփխեք ու ներկայացնեք։ Տես, Սոնան ժողովրդական երգերի արխիվա իր գլխի մեջ, ինքը բոլոր երգերը գիտի, բոլոր երգերի նյուանսները գիտի, բոլոր երգերի բառերը գիտի, ինքը Սոնան իսկական, չգիտեմ ոնց ասեմ, զարմանալի ձևով քանակություն կա իր մեջ ժողովրդական բոլոր երգերի ու այդ երգերը ճիշտ երգելու։ Ես ոնց եմ որոշում, ինչի՞ս աշեշտեցի, ասածս ինչին է բերում, որ Սոնայի հետ սկզբի փուլում քննարկենք, թե հա Սոն, այս երգը ոնց է, կարաս այս երգը երգես, բան այդ մեր մոտ անցած է, ինքը կարա այդ երգը, այդ առանց հարցնելու գիտեմ, այսինքն այդ փուլը անցած է, հիմա ես ուղղակի անցնում եմ ժողովրդական երգերով, լսում եմ հերթով ժողովրդական, եթե ես այդ ժողովրդական երգը լսելուց իմ գլխի մեջ մոտավորապես լսեցի դրա մյուս տարբերակը, որ ես պետք է անեմ, կանգ եմ առնում այդ երգի վրա, անում եմ սևագիր ու զանգում եմ Սոնային, ասում անում ենք այս երգը, մի հատ տոնայնությունը ասա, ու սենց շարունակվում է։ Իսկ եթե ես անց այդ երգը չլսեցի, չտրամադրվեցի, ուրեմն կամ այդ երգը կընկնի հաջորդ անգամ եւս մեկ անգամ լսելու համար, կամ ուղղակի չենք անի, այդ որովհետեւ չեմ լսում, ոնց կարա այդ լինի։ Բեմ թե ստուդիա։ Բեմ շատ հազար անգամ ավել բեմ։ Բեմ։ Սուրճ թեթեի։ Թեյ, բայց բան, խոտաբույսերով։ Խոհանոց թե հեռուստացույց։ Խոհանոցը պատրաստել է, արա, էսի բլիցա, չէ՞ արա, դի խոսանք։ Խոհանոց պատրաստել չէ, հեռուստացույց 100%։ Հեռուստացույց սարքել նկատի ունի։ Հեռուստացույց պատրաստել։ Համակարգչային խաղ թե սոցիալ մեդիա։ Ցավոք սոցիալ մեդիա, բայց կուզեի համակարգչային խաղ։ Ես ոչ մի խաղ չունեմ, չեմ խաղում։ Աննա Ավակյանից հարց. Ֆուտբոլ թե տենիս։ Տենիս։ Ինչ։ Տենիս։ Տենիս։ Ինչ տենիս։ Տենիսի բան, այն
Ճյուղավորում է երևի squash։ Squash, ամենալավը։ Դու խաղում ես գա squash։ Ես խաղում եմ։ Ժամանակ առ ժամանակ խաղում եմ։ Ես քեզ հրավիրում եմ турնիրի։ Ժամասը, տեղասը։ Դե հիմա չէ, որովհետև փոքրիկ կորոնավիրուս կա տարածքում։ Քնելու համար լավագույն ժամը 11:30։ Քանի երեխա կուզեիր ունենալ։ 7 6 7 6 7 8 Real թե Madrid։ Oh shit։ Դրանից մեկը էլի ես ֆուտբոլ չես սիրում։ Չէ, ես տես, եթե արդարացում չի, նույնիսկ եթե ֆուտբոլ չեմ սիրում, ոնց որ պիտի իմանամ իրան, էլի տես իրան, չէ՞։ Բայց ինչից իմացա, գիտես, որ չես սիրում ֆուտբոլ։ Չէ, ինչից։ Real Madrid-ը նույնն է։ Օ՜, հասկացա։ Հա, կներեք։ Ու, բրեցինք։ Հա, հասկացա։ Ես հավոր հերո եմ։ Ուրեմն, եթե հերո ես, ես քեզ առաջարկում եմ, ով ինչ հարց տա ֆուտբոլից, միշտ վերջում ասա Բարսա։ Մեմ ասել, որ ես քեզ շատ եմ սիրում, անկախ։ Գին թե գինի։ Կներ։ Կանայք։ Կամ կնոջ հետ գինի, տենց լում է կնոջ հետ գինի։ Տիպսս խառնում ենք։ Որպես ավարտ մեր այսօրվա եթերի, ես կխնդրեմ, որպեսզի դու հղես քո բարեմաղթանքը այս պահին բոլոր զինվորներին, սպաներին, գեներալներին, բանակայիններին, եւ եւս մեկ անգամ վերհիշենք, որ ապրիլյան քարորյա կոչվող պատերազմը, որն իրականում շատ ավելի երկար տևեց, քան 4 օրներ, մենք տեսել ենք, ականատես ենք եւ գիտենք, եւ իսկապես պարզվեց, որ անկախ տարիքից մարդը կարող է ունենալ շատ մեծ համարձակություն ճշնամուն հաղթելու, ունենալ շատ ոգու մեծ ուժ եւ լայն ոգի, որպեսզի իրեն զոհի հանուն իր ընկերոջ, եւ ընդհանրապես պարզվեց, որ ապրիլյան այդ ողբերգական ներիր ողբերգական դեպքերը մեզ նվիրեցին շատ հերոսների եւ հերոսների մայրերին։ Քո բարեմաղթանք։ Ես հիշում եմ, երբ որ ես զինվոր էի, ինչքան էինք մենք հուզվում, այդ հուզմունքը մենք ճիշտ ամեր մեջ ցույց չենք տալիս, էլի, բայց զգում ենք այդ հուզմունքը ոգևորում, երբ որ մեզ ուշադրություն են դարձնում։ Մեզ մեր մոտ տես տպավորություն կար, որ մեզ մոռացել են։ Այդ մեր պարտքն է, մեզ ուղարկեցին ընդեղ այն անկյունում այդ պարտքը փակելու, ու մեզ մոռացան։ Մենք այդ զգացողությունը հիմա երբեք իրավունք չունենք ստիպենք, որպեսզի կրկնվի տղաների մոտ, ովքեր որ հիմա ամենաշատ ուշադրության կարիք ունեն սահմանում կանգնած։ Ես կուզեմ, որ մենք իրանց հիշենք ոչ միայն ստատուսներում, պոստերում, լայքերում, մենք, ոնց ասեմ, այդ ուշադրությունը հիշենք իրանց տեսնելուց։ Երբեք ես չեմ տեսել փողոցով զինվորին լայքի մեկը իրա տարբեր օրինակներով՝ բարևի, լավ բան ասի, խրախուսի, շփտա, բայց ստատուսում մենք տեսնում ենք, չէ՞, իմ հայրենասիրությունը նաև մոդայի անգել։ Ես ուզում եմ, որ մոդայից դուրս իրականությանը համապատասխանի բոլորի գրածները, բոլորի շերածները ու իրականում զինվորները այդ ջերմությունը մեր կողմից զգան։ Զգան նաև այն պայերին, երբ որ ինտերնետ չկա, երբ որ հոսանք չկա, երբ որ հեռախոս չկա, իսկականից այդ ջերմությունը տղաները զգան։ Մեկը զգանել, չզգանել, հիշենք էլ չհիշենք, իրանք ծառայելու են ու լավ են ծառայելու, պինդ են լինելու ու մեր սահմանները պինդ են պահելու, բայց դրա շնորհակալությունը շեյերով չի, դրա շնորհակալությունը կյանքում տարբերակներ ու ձևեր ունի։ Մենք սաղս գիտենք այդ ձևերը, որ նայեք եք չթելադրեմ, բայց եկեք այդ ձևերը մենք օգտագործենք։ Ես կարծում եմ, որ շատերը նաև ամաչում են հաճախ գրել կամ ընդ որում գրել անմիջական այդ զինվորներին, ամաչում են գնալ զորամասեր, չգիտեն ում դիմել, ինչպես դիմել, ինչ անել, բայց ինձ հաճախ են գրում, ու երբ որ այս թագավարակը անցնի, ես ունեմ արդեն կոնկրետ մի քանի զորամաս ինձ համար որոշած, որ պետք է ուղակի գնամ, ու աստված առաջ, եթե կարողանանք, նաև ցույց տալով մեր վերջերը ստեղծած ֆիլմը Հավատքի ուժը, եւ ընդհանրապես ուղակի գնալու, այցելելու ու հենց այնպես խոսելու զինվորների հետ։ Ապրիլին ես դա Արցախում
տխրագույն դեպքերի ընթացքում շատ է անում ու ես հիշում եմ որ յուրաքանչյուր զինվորի ողջույն իր ծնողներին, ընտանիքին, ընկերներին մեծ տոն էր իր ընտանիքի համար ու թվում է թե ժամանակակից աշխարհում ամեն վարքյան կարող է իրար հետ զրուցել գար բայց ես պատկերացնում եմ տանը սпасող մոր հուզմունքը երբ իր որդու շնորհավորանքը կամ ապրիլյան ապրիլի 7-ի մայրության տոնի կապակցությամբ շնորհավորանքը ստանում է ու տեսնում է մեծ բանով, ասենք էկրանով, չգիտեմ, այդ լրիվ ուրիշ հուզմունք է։ Դա դու որտեղ ես ծառայել։ Ես քարվաճարում եմ ծառայել ու դες ինչքան ընկեր ունեմ հիմա, որ մենք օրվա ռեժիմով իրար հետ շփվում ենք ընտանիքներով։ Բանակի ընկերը ուրիշ է, չէ՞։ Շատ ուրիշ։ Շատ ուրիշ։ Այդ շատ կարևոր ու պետքական տարիներ են մեզ համար։ Իրականում շատ դժվար, բայց շատ պետքական։ Գար ջան, ես քեզ շատ շնորհակալ եմ, որ դու այսօր քո ամենաթանկը, ժամանակը, քո ամենահամովը, հումորը, քո ամենապայծառը, ժպիտդ ու մեզ ժպտացնելու կարողությամբ այսօր կիսվեցիր եւ ընդհանրապես պարգևեցիր հաճելի ու ուրախ պահեր բոլորիս։ Շնորհակալ եմ։ Քեզ եմ շնորհակալ, ախի քեզ հետ զրուցեցի, մի տեսակ առ հասարակ տարբերությունը չզգացի դու հիմա այստեղ ներկա ես իմ հետ զրուցում, թե ոնց որ ես հեռախոսի են կողմից ես, այդքան դու միշտ մոտ ես, այդքան ջերմ ես, ապրես, շատ ուրախ եմ, որ քեզ տեսա, ինչպես միշտ գեղեցիկ, խելացի, ինչպես միշտ, միշտ ուզում ես, դու սենց կաս քեզ, ուզում ենք հետևենք, տեսնենք ինչ ա խոսում, ինչ ա, դու տես տանող մարդ։ Շատ շնորհակալ եմ, բարի գիշեր եմ բոլորին մաղթում, ուրախ ենք, որ հաճելի եք ձեզ։ Շնորհակալություն եթերի համար, առայժմ, կհանդիպենք Գար ջան, բարի գիշեր։ Բայ, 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 բարի գիշեր բոլորին։ Ես շատ շնորհակալ եմ ոչ միայն Գարիկին, իհարկե Կրկին, իմ շատ սիրելի հետևորդներին, որ այսքան ուշ ժամի միևնույն է մեզ հետ էիք, եւ ուզում եմ ասել, որ այսօր կարևոր օր է, ոչ թե այն պատճառով, որ տարիներ առաջ մենք ունեցանք դժվար ու շատ ծանր հարված ճշտամու կողմից, մեր հարևանների կողմից անհաջող, այլ որովհետեւ փաստեցինք մի բան, որ անկախ տարիքից պատասխանատու մարդը պատասխանատու է։ Լինի զինվոր, սպա, տանը սպասող քույր, սովորական քաղաքացի, թե որևէ ոլորտի աշխատող ու ներկայացուցիչ։ Այ կարծում եմ, այս պատասխանատվությամբ է, որ մենք կարող ենք մեկս մյուսին օգտակար լինել եւ իհարկե սարքել մեր ուզած, մեր երազած հայրենիքը, որում ցանկությամբ ապրենք, որում երազելով ապրենք, որում սիրահարված ապրենք։ Իսկ ձեր կոմպլիմենտների համար շատ շնորհակալ եմ, բոլորին այդ հատ-հատ հասցրել եմ կարդալ եւ շատ շնորհակալ եմ, բարի գիշեր, վաղը կհանդիպենք, առայժմ։